Ձեր հայրենակիցներ շարունակում են ներկայացնել հայկական պատմական հուշարձանների վիճակը Ադրբեջանի Հանրապետության տարածքում եւ ներկա հաղորդումը ուզում եմ նվիրել հյուսային Արցախի տարածաշրջանում գտնվող այնտեղ պահպանված հայկական պատմական հուշարձանների ներկա վիճակին։ Սկսելով հենց այս տարածաշրջանի ամենամեծ բնակավայրից, դա Գանձակ քաղաքն է, ներկայիս Գյանջան, ուրեմն սկսելով հենց այս քաղաքից, այնուհետև կամաց-կամաց կներկայացնեմ նաև հարևան շրջանների տարածքում եղած բնակավայրերի մեջ կամ նրանց շուրջ եղած պատմական հուշարձանները։ Եվ այսպես Գանձակ քաղաքում ինչ ունեինք հայկական նյութական մշակույթի հուշարձանների առումով 1980-ականների վերջին, երբ որ Գանձակի հայությունը բռնագաղթի ենթարկվեց եւ գուցե հազարամյակներ միշտ հայ բնակչություն ունեցած այս քաղաքում պատմության մեջ առաջին անգամ մարեց հայ կյանքը։ Ահա 1980-ականների վերջին ես Գանձակ քաղաքում մի քանի անգամ 80-ականներին եղել եմ եւ մասնարարապես 84-ին, վերջին անգամ 87 թվականին։ Եվ այդ տարիներին Գանձակ քաղաքում տեսել եմ հետևյալ հուշարձանները։ Իհարկե, չեմ խոսում հայաշեն, հայապատկան բնակելի շենքերից, որ դրանց մեջ էլ շատ հետարքիր կառույցներ կային, մինչև 2-3 հարկանի 19-րդ դարի վերջերին հատկապես եւ 20-րդ դարի սկզբներին կառուցված բնակելի շենքեր կային։ Սրանց մեջ օրինակ նաեւ հասարակական կառույցներն էին տպավորիչ։ Պիտի հիշեմ հատկապես Աֆանասյան ուսումնարանի շենքը, կառուցված 1909 թվականին։ Այս ուսումնարանը կամ դպրոցի շենքը աղյուսաշեն, համակաղյուսաշեն կառույց էր, իր մուտքի ճակատին ուներ մի մեծ մարմարյա սալիկ, որի վրա արձանագրված էր, որ դպրոցը կառուցել են իրենց սեփական միջոցներով Աֆանասյան ամուսինները։ Ահա այս արձանագրությունը ցավոք չունենք ներկայիս լուսանկարը, բայց այս արձանագրությունը հիմա ոչնչացված է։ Շենքը չեն քանդել, շենքը պահել են, օգտվում են շենքից, բայց Աֆանասյան ամուսինների հիշատակը անհետացրել են։ Այս ուսումնարանի դեմ դիմաց Գանձակի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է։ Եվ սա այն եկեղեցին է, որ մինչև 1988-9 թվականները գործում էր, մինչև բռնագաղթի վերջին օրերը քահանակար եւ այս եկեղեցին գործում էր։ Ներկայումս այս եկեղեցին դեռ գոյություն ունի, բայց նրա մուտքերի առջև շքամուտքեր ուներ, փոքրիկ կառույցներ էին, նախամուտքեր։ Այս նախամուտքերը ամբողջովին վերացված են եւ եկեղեցին էլ հայտնվել է մեքենաների գերեզմանատան մեջ, այսինքն ինքը աղբանոց է եւ հատկապես մեքենաների գերեզմանատեղի է։ Այնուամենայնիվ պիտի ասեմ, որ խաչն էլ վայր են գցել իհարկե, բայց եկեղեցին դեռ կանգում, վիճակում, գոյություն ունի։ Հաջորդ եկեղեցին եւ ավելի հին եկեղեցին, որ Գանձակում գոյություն ուներ եւ հիմա էլ ունի, դա Գանձակի